Վերջին ամիսներին հայ-ադրբեջանական սահմանային լարվածության պատճառը երկուստեք իրականացվող ինժեներական աշխատանքներն էին։ Այդ մասին օգոստոսի 12-ին լրագրողների հետ ճեպազրույցում հայտնեց պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը։ Նրա խոսքով ինժեներական աշխատանքների ընթացքում հակառակորդը փորձում էր դիրքային առավելություն ձեռք բերել, ինչը սակայն կասեցվում է։ Բալայանը նշեց նաև, որ ինժեներական աշխատանքների արդյունքում հայկական կողմը մի քանի դիրքերում առավելություն է ձեռք բերել։ Այս հայտարարությանը հետևեց ադրբեջանական կողմի հուզական պատասխանը։ Նախորդ տարվանից Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի հետ սահմանի հատվածում ծառայություն իրականացնող սահմանապահ ծառայությունը տեղեկատվություն տարածեց, համաձայն որի ադրբեջանցի սահմանապահները Ղազախի ուղղությամբ ռազմավարական բարձունքներ են ազատագրել օկուպացիայից։ Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ապարատի ղեկավար Էլչին Իբրահիմովի խոսքով, պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումների ամրացումը Ղազախի և Աղստաֆայի շրջաններում մեծ գործընթացի սկիզբ է և հասկանալի պատճառներով հավելյալ տեղեկատվություն չի կարող տրամադրել։ Այս հայտարարություններն ամբողջովին տեղավորվում է տեղեկատվական պատերազմի ժանրի կանոնների մեջ։ Հետաքրքրական է ադրբեջանական լրատվամիջոցների մոտեցումը։ Այս ձերկբերման մասին լուրը տարածելիս Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևելյան ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերից լուսանկարների հրապարակմանը զուգահեռ դրանք փորձում էին սեփական հանրության աչքերում չեզոքացնել հայկական կողմի հայտարարությունները։ Այդպես, օրինակ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանի հայտարարությունն առայն, որ դիրքերի տեղաշարժերն առաջնագծում մշտական բնույթ են կրում, ներկայացվել է որպես ադրբեջանական ուժերի առաջխաղացման անուղակի հաստատում։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի խոսքերը ներկայացվել են կոնտեքստից կտրված։ Հովանիսյանի Facebook-յան գրառումը, որին հղում էին կատարում ադրբեջանական լրատվամիջոցները, հերթական անգամ ընդգծում էր լրատվական դաշտի զգոն լինելու անհրաժեշտությունը։ Ադրբեջանի սահմանապահ ծառայությունը հերթական տեղեկատվական խայցն է տարածել սեփական տարածքում մարտական դիրքերի տեղաշարժը ներկայացնելով որպես բացառիկ ձեռքբերում, որին ցավոք սրտի միանգամից արձագանքում է հայկական տեղեկատվական դաշտը։ Կրկին հիշեցնենք, որ առաջնագծում դիրքերի տեղաշարժերը մշտական բնույթ են կրում, սակայն ի տարբերություն Ադրբեջանի, հայկական կողմը սովորաբար դրանց հասարակական հնչեղություն չի հաղորդում, գրել էր Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Հետագա վերլուծությունները ևս ցույց տվեցին, որ ի հեճուկս ադրբեջանական քարոշչական թեզերի հակառակորդը ոչ թե ազատագրել է օկուպացված տարածքներ, այլ իր երկրի սահմաններում ինժեներական աշխատանքների արդյունքում որոշակի ֆիզիկական առաջխաղացում է ապահովել, ինչը սակայն մարտավարական կամ առավել ևս ռազմավարական որևէ առավելություն չի տվել։ Ավելին, մեր ստորաբաժանումների համանման գործողությունների արդյունքում հայկական կողմին հաջողվել է էլ ավելի ամրապնդել դիրքային առավելությունը։ Այդ մասին արդեն ակնարկել էր Գաբրիել Բալայանը, իսկ ապա տեղեկատվության տարածումից հետո պաշտոնապես հայտարարեց նաև Արծրուն Հովանիսյանը. Խնդիրն այս ողջ պատմությունում ոչ թե պետական սահմանի ամրության կամ կողմերից որևէ մեկի սեփական տարածքում ազատագրած հեկտարների հարցն է, այլ մեր հասարակության խոցելիությունը տեղեկատվական առումով։ Տեղեկատվական պայքարը հիմնականում ընթանում է նույն սցենարով՝ հակառակորդի ցանկացած գործողություն, անկախ դրա հաջողված կամ ձախողված լինելուց, իր իսկ կողմից ներկայացվում է որպես մեծ ձեռքբերում։ Այնուհետև այդ ձեռքբերումների մասին լուրերը, անգամ թեթև քննադատությանը չդիմացող թեզերով նետվում են սեփական տեղեկատվակարոշչական դաշտ, որտեղից էլ հայկական որոշ լրատվականներ վերցնում և տարածում են դրանք։ Դրանից հետո մեր պետական մարմինները ստիպված հերքում են դրանք և ներկայացնում իրական պատկերը, որը բնականաբար դիտարժանությամբ զիջում է հակառակորդի հորինվածքին։ Հայաստանի Հանրապետության զուսպ կեցվածքը պայմանավորված է նաև հակառակորդին տեղեկատվություն չտրամադրելու կամ որևէ հարցի վերաբերյալ հավելյալ ուշադրություն չհարավիրելու գործոնով։ Նմանատիպ իրավիճակ է ստեղծվում հայկական կողմում վիրավորների պարագայում, երբ Պաշտպանության նախարարությունը հրապարակային հայտարարություն չի անում, այլ հայտնում է միայն վիրավորի ընտանիքին, խուսափելով հակառակորդին տեղեկատվություն տրամադրել վերջինիս գործողությունների արդյունավետության մասին։
Բացի դրանից մեր զինված ուժերի գործողությունների մասին հաճախ չի բարձրաձայնվում նաև այն պատճառով, որ դրված խնդրի լուծումը բանակի առօրյան է և համայն աշխարհով հայտարարել կատարված ամեն առաջադրանքի մասին առնվազն պրակտիկ չէ։ Շարունակելով և խորացնելով այս մոտեցումը, կարելի է սպասել, որ մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումների զեկույցները պետք է լինեն հրապարակային, չէ որ դա էլ է կատարված առաջադրանք։ Եթե ավելի լուրջ, ապա ադրբեջանական քարոշչական թեզերի տարածմանը նպաստում է այդ տեղեկատվության մատչելիությունը, ավելի հեշտ է ադրբեջանական մեդիադաշտում հայտնված լուրերը արտատպել, լավագույն դեպքում դրանց վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից մեկնաբանություն ստանալ, քան ժամանակ, էներգիա և այլ ռեսուրսներ ծախսել դրանք խորապես ուսումնասիրելու վրա։ Կոնկրետ դեպքում հակառակորդը ձախողեց ինչպես դիրքային, այնպես էլ տեղեկատվական պայքարը, սակայն որոշակի նստվածք այդուհանդերձ մնաց, և հետագայում դրանից խուսափելու համար հարկավոր է որոշակիորեն փոխել գործելավոճը, բացառելով հակառակորդի թեզերի տարածումը սեփական ռեսուրսներով։ Նյութի աղբյուր, Arm Times։Հայկական կողմը չի հերքում հակառակորդի տեղաշարժերն առաջնագծում, բայց հայտարարում է, որ դա սովորական տեղաշարժ է սեփական տարածքում։ Հայտնել են նաև մեկ հայ վիրավոր զինծառայողի մասին։ Ինչով է պայմանավորված ադրբեջանական զորքերի հերթական ակտիվացումը։ Երեք տեղեկություն է հրապարակվել Նախիջևանում հրետանում արտական պատրաստվածության ստուգումների մասին։ Դրանից մի օր առաջ էլ Ադրբեջանը հայտարարել էր հայ զինծառայողի գերեվարման մասին։ Այս ամենը տեղի է ունենում այն ժամանակ, երբ Հայաստանում էր Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշեևը։ Երևանում բանակցությունների ժամանակ Պատրուշեևը քննարկել է երրորդ երկրներին սպառազինության վաճառքի կանոնակարգման հարցը։ Այլ խոսքով, Երևանը հերթական անգամ Մոսկվայի առաջ դրել է Ադրբեջանին զենքի վաճառքի հարցը, և Մոսկվան հերթական անգամ խոստացել է կանոնակարգել։ Մինչ Պատրուշեևը Երևանում էր, Կրեմլը հայտարարեց Պուտինի, Ռոհանիի և Ալիևի հանդիպման չեղարկման մասին։ Ընդ որում ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ Իրանն ու Ռուսաստանը դեմ են Թուրքմենստանից Կասպից ծովի հատակով դեպի Ադրբեջան գազամուղ անցկացնելուն։ Իր հերթին Թուրքիան հրաժարվեց Հայաստանի և Իրանի տարածքով Նախիջևան թռիչքներից և օգտագործելու են նեղ սուվերեն միջանցքը։ Դրանից անմիջապես հետո Ալիևը զանգահարեց Ռոհանիին և չնայած պաշտոնական հաղորդագրությունում խոսվում է երկու երկրների բարեկամական հարաբերությունների մասին, համատեքստում զգացվում էին անհաղթահարելի հակասությունները։ Մի քանի օր առաջ Հայաստանի պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը հայտնել էր, որ հայկական զինված ուժերն ինժեներական աշխատանքների շնորհիվ Ադրբեջանի հետ սահմանին մի շարք մարտական դիրքերում առավելություն են ստացել։ Ինժեներական աշխատանքների կատարման արդյունքում ունենք նշանակալի ձեռքբերումներ։ Ինժեներական զորքերի առջև դրված խնդիրները բավական հաջող կատարվում են։ Վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանին որոշակի լարվածություն առաջացել է նաև այն պատճառով, որ հակառակորդը փորձել է զսպել հայկական կողմի ձեռքբերումները, ասել է Բալայանը։ Հակառակորդը փորձել է նաև դիրքային առավելության հասնել, բայց հայկական զինված ուժերը թույլ չեն տալիս, ասել է նա։ Հուլիսի 27-ին և 28-ին Ադրբեջանից արձակված կրակոցից Հայաստանի պետական սահմանի հյուսիս-արևելյան հատվածում սպանվել էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող Արման Բուլղադարյանը, ևս երկու զինծառայող վիրավորվել էին։ Հիշեցնենք, որ հունիսի 21-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն էին հրապարակել, որում Ղարաբաղյան հակամարտության կողմերին կոչ էին արել զերծ մնալ ցանկացած սադրիչ գործողությունից, այդ թվում դիպուկահարներին օգտագործելուց և շփման գծին ու միջազգային սահմանին ինժեներական աշխատանքներ կատարելուց։ Ինժեներական աշխատանքների ժամանակ դժվար է խուսափել բախումներից, բայց պետք է ենթադրել, որ երկու կողմն էլ մի նպատակով են անում – ամրապնդել գործող սահմանը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։